Անվտանգության խորհուրդը հայտարարում է, որ Գորիս Կապան և Կապան Ճակատ են ավտոճանապարհների Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածները Հայաստանի տարածքում չեն։ Հղում է արվում ԽՍՀՄ տարիների Հայաստանի և Ադրբեջանի սահմաններին վերաբերող ուղղակի իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերին։ Կառավարությունը միջոցներ է ձեռնարկել Սյունիքի մարզում այլընտրանքային ճանապարհների նոր ցանցի ստեղծմանությամբ, և այդ աշխատանքներն առաջիկայում ավարտին կհասցվեն։ Հարկենք համարում ընդգծել, որ Հայաստանի որևէ բնակավայր կենսապահովման ճանապարհից զրկված չէ։ Անվտանգության խորհուրդը շարունակում է ընդգծել հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակի խաղաղ հանգուցալուցման անհրաժեշտությունը, այն է խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի դե յուրե հաստատված սահմանագծից զորքերի հայելային ետքաշում և միջազգային հովանու ներքո սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մեկնարկ։ Կապան Ճակատային ավտոճանապարհին նախորդ օրը տեղադրված տնակը կեսգիշերից անցակետի վերածվեց։ Հազգային անվտանգության ծառայությունը հայտնել է, թե սահմանային և մաքսային հսկողություն իրականացնելու նպատակով հայկական կողմը հայելային եղանակով նշված ճանապարհին նույնպես կտեղակայի սահմանային ու մաքսային հսկողության կետեր։ Պաստորեն 7-8 կիլոմետրոնով ճանապարհը դառնում է մի 150 կիլոմետր ճանապարհատված, պետք է անցնեն մեր գյուղացիները, որ անցնեն Կապան։ ԱԱԾ-ն թույլ չի տալիս բնակիչների անցու դարձը Կապան Ճակատենի ճանապարհով։ Ինչ վիճակում են Ճակատեն, Սրաշեն, Շիկահող, Ներքին Հանդ, Ծավ, Շիշկերտ գյուղերը։ Սյունիքի մարզպետարանի գլխավոր քարտուղարը պարզաբանում է, պարենի խնդիր չկա, դեղորայքի ու վառելիքի հարցերը լուծման փուլում են։ Ծավ գյուղում կա հացի փուռ։ Այդ հացի փուռը ապահովված է ալյուրով, արտադրական հնարավորությունները թույլ է տալիս 6 գյուղի ողջ բնակչության ապահովել։ Մեղրից գյուղացիներին բենզին ու դիզվառելիք է ուղարկվել անվճար և գյուղատնտեսական աշխատանքների և մեքենաների համար։ Այդ գյուղերի բնակիչներին անհրաժեշտության դեպքում շտապօգնությունը կհասնի ոչ թե Կապանից, այլ Մեղրից, մինչև Ծավ մոտ 55 կիլոմետր է, մինչև Ճակատեն արդեն 70-80։ Կապը հիմա իրականում Մեղրի միջոցով է, M17-ի Մեղրից մինչև Ճակատեն ճանապարհը երկարում ատենց բնականաբար, միաժամանակ նաև մի ճանապարհը, որը վիճակը լավ չէ, ճանապարհի վրա հիմա աշխատանքները իրականացվում։ Ճակատենի համայնքապետը տարակուսած է, ինչ պատասխան տա իրեն դիմող գյուղացիներին, չգիտի։ Մենք դեռ մտածում ենք այլընտրանքային ճանապարհի մասին, դեռ տեխնիկա ենք բերում, դեռ մտածում ենք նախագիծ, չգիտեմ, դե ֆլան, ֆստան։ Կապանից դեպի Ճակատեն մեկ այլընտրանքային ճանապարհ էլ կա, անտառով է անցնում։ Գևորգ Փարսյանի խոսքով դժվար կամ գրեթե անանցանելի է հայկական գյուղերի մոտ ու ճանապարհներին ադրբեջանական այն ծառայություններն են, որոնք պատերազմի ընթացքում խոշտանգել, սպանել են մեր զինծառայողներին ու քաղաքացիական անձանց, և դրա համար չեն պատժվել, արձանագրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Արման Թաթոյանի պնդմամբ ադրբեջանի իշխանությունն ավելի է խորացրել հայատյացությունն ու թշնամանքի քարոզը։ Բոլորիս առաջնահերթ խնդիրն է ադրբեջանական զինված ու մյուս բոլոր ծառայողների հեռացումը մեր գյուղերի մոտից ու ճանապարհներից, իսկ դրա հիմքերը մենք ունենք։ Սա առավել ևս վերաբերում է մեր երկիր ադրբեջանական ներխուժումներին, նրանք պետք է պատժվեն իրենց հանցավոր առարկների համար։ Կապան Ճակատեն այլընտրանքային ճանապարհը պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Ի պատասխան էպիկենտրոնի հարցին, թե ինչ այլընտրանք է առաջարկվում բնակիչներին, ճանապարհային դեպարտամենտը պահանջել է հարցերն ուղղել գրավոր։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն,